ընթացքում դուք ձեր անձնական ոլորտում կլինի հաջողություն, ինչ որ երազանքներ, նպատակներ ունեք, ձեր այդ երազանքները, նպատակները կատարվում են, փոփոխություն մտնում է ձեր անձնական ոլորտում, ուղղակի որոշակի ժամանակահատված է հարկավոր, որովհետև ցույց է տալիս, որ ինչ որ ձգձգվող իրավիճակ է, բայց դա կատարվելու է։ Անահիտ 30 տարեկան, կամուսնանա այս տարի թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Այո, սիրելի Անահիտ, ցույց է